Կենտրոնի եթերում լրա քաղաքանջանն է տաղավարում աշխատող Քրիստինե Սուկեսյանը դարի 3-ով։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերում նահատակված նոր զինծառայողների անուններ։ Ցանկում 72 անձանց տվյալներ են, կան ինչպես ժամկետային զինծառայողների անուններ, այնպես էլ պատերազմին որպես կամավոր մասնակցած քաղաքացիների տվյալներ։ Որոնողական աշխատանքների արդյունքում նախորդ օրը հայտնաբերվել է 5 զինծառայողի աճյուն վարանդայի ուղությունից։ Բոլոր զինծառայողներ են էպիկենտրոնին հայտնել է Արցախի արտակարգ իրավիճակների նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Հունան Թաթևոսյանը։ Որոնողական աշխատանքներն իրականացվել են վարանդայի, Հադրութի, Մատաղիսի և Քաշաթաղի շրջաններում։ Բոլոր մարմիններն աճանաչելի են։ Նրանց ինքնությունը պարզելու համար նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Այսօր որոնողական աշխատանքներն իրականացվել են Մատաղիսի, Վարանդայի, Քաշաթաղի շրջան ուղություններով։ Պատերազմի ավարտից մինչև օրս հայտնաբերվել է 1256 աճյուն, որոնց մեջ կան նաև քաղաքացիական անձանց մարմիններ։ Ռուս խաղաղապահները 27 դիտակետում իրականացնում են հրադադարի ռեժիմի պահպանման վերահսկողության և իրավիճակի շուրջօրյա մշտադիտարկում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդմամբ հրադադարը պահպանվում է շփման գծի ամբողջ երկայնքով։ Մեկ օրվա ընթացքում ապահովվել է Հայաստանի տարածքից 137 տեղահանվածների անվտանգ վերադարձ Արցախ։ Նոյեմբերի 14-ից մինչև օրս Արցախի նախկին բնակության վայրերը վերադարձել 50658 մարդ։ Մարդասիրական ականաձերծման կենտրոնի ինժեներ սակրավորների խմբերը շարունակում են Արցախի տարածքի ականաձերծման աշխատանքը։ Ընդհանուր առմամբ նոյեմբերի 23-ից չպայթած զինամթերքից մաքրվել է 639.3 հեկտար տարածք, 221.8 կիլոմետր ճանապարհ, 866 բնակելի շինություն, այդ թվում 25 սոցիալական նշանակության օբյեկտ։ Հայտնաբերվել և վնասազերծվել է 23801 պայթյունավտանգ առարկա։ Ադրբեջանը շարունակում է գերության մեջ պահել ոչ միայն պատանդառված հայ զինծառայողներին և քաղաքացիական անձանց, այլև մշակութային ժառանգության հազվագյուտ նմուշները։ Շուշայի թանգարանների էքսպոնատները մնում են թշնամու ենթակայության տակ։ Մշակութասեր հանրության համար որոշ հարցեր մնում են անպատասխան։ Եթե պատմամշակութային հուշարձանները տեղափոխելն անհնար է, ապա հնարավորներին ինչու ժամանակ ինչ է տարվել։ Այս և թեմային առնչվող մյուս հարցերի պատասխանները փորձել է ստանալ իմ գործընկեր Արթուր Հովանեսյանը։ Սա Բորինի խրախճանքն է։ Բորենիների խրախճանքը հեղինակի մոտ է Արամիս Աբեկյանի տանը, իսկ նույն շարքի մեկ այլ աշխատանք Սումգայիթը գերության մեջ է Շուշիում։ Վարպետը Սումգայիթ կտավը նկարել էր Բուդապեշտում հայ սպա Գուրգեն Մարկարյանի կացնահարությունից հետո և նվիրել Շուշիի նորաբաց կերպարվեստի պետական թանգարանին։ Հիմա պատկերացնում է, թե թշնամին այդ կտավին նայելուց հետո ինչ հաճույքով է ոչնչացրել աշխատանքը։ Ես այս լավ դի պատկերացնեի, թե ինչ ընթացք պետք է լինի։ Փաստորեն թողել են ուրեմն նվեր մեր թշնամուն։ Հայաստանի ժողովրդական նկարիչ Արամիս Աբեկյանը մի քանի ամիս առաջ Շուշիի պատկերասրահին պետք է նվիրեր կոմանդոս աշխատանքը։ Կորոնավիրուսը խանգարեց, համավարակի ու նկարի դեպքը նախախնամություն է համարում։ Նկարչի համար կրկնակից հավալի կլիներ հիմա էլ կոմանդոսին գերի տեսնել։ Ինչ-որ բացատրություններ ունեն, որ ընդհանրապես ընդունելի չի այդ բացատրությունները։ Թուրքմենստանի քաղաքներից մեկում է գտնվում Գրիգոր Գաբրելյանցի արձանը, ի պատիվ այդ տարածքում գազ հայտնաբերած հայ երկրաբանի։ Գաբրելյանցը որոշում է Շուշիում թանգարան բացել։ Նկարիչների միության այդ ժամանակվա նախագահ Կարեն Աղամյանն էլ ոչ միայն ողջունում է Վաղեմի ընկերոջ նախաձեռնությունն, այլև 5 աշխատանք է նվիրում թանգարանին ու այլ հեղինակների նկարների հավաքագրում կազմակերպում։ Դրան գումարում են ևս 80 գործ միության ֆոնդից, մեկ այլ ռուսաստանաբնակահայել անձնական ամբողջ հավաքածուն, ավելի քան 90 կտավ, ուղարկում է Շուշի, այդ թվում Մեքսարյան։ Ունեի Մոնտեմերկոնյան, Գաղթ, ամենամեծ աշխատանքներից մեկը և ևս 3 ուրիշ աշխատանքներ։ Իրավության ինձ Մոնտեմերկոնյանի իշխանությունը փրկվել է, Շուշին փաստորեն հանձնվեց։ Մոնտեի նկարը գտնվել է Ստեփանակերտում ժամանակավոր ցուցադրության։ Մոնտեին փրկեցին, սակայն ցավոք Սարյանը դեռ գերության մեջ է։ Արցախի կրթության, գիտության և մշակույթի նախարար Լուսինե Ղարախանյանը պատմում է, թե ովքեր էին տարհանման պատասխանատուները և ինչպես էքսպոնատները մնացին Բերդաքաղաքի դարպասներից այն կողմ։ Շուշին մենք չենք կանխատեսել և մենք նախընտրեցինք ապաստարաններում պահել
Արցախի մշակույթի նախարարի խոսքով դեռ առաջին պատերազմից Ստեփանակերտում մնացած ադրբեջանցի նկարիչների կտավներ կան, մոտ 40 աշխատանք։ Հիմա բանակցում են հակառակորդի հետ փոխանակման շուրջ։ Մենք շարունակում ենք հիմա ռուս աղապահների հետ, որպեսզի Շուշիում մնացած շարժական մշակութային ժառանգությունը հետ վերինք։ Վերթակաղաքի հայկական լինելն ապացուցման կարիք չունի, նշեցին էպիկենտրոնի զրուցակիցներն անդրադառնալով Շուշիի մասին վարչապետի աղմկահարույց հայտարարությանը։ Անգամ ադրբեջանցի որոշ հեղինակների հանգոցներ պատմական փաստերի չակերտավոր ասած ճնշման տակ ստիպված են եղել իրենց իսկ գաղափարները մերժել և առերեսել ճշմարտությանը, խոստովանելու, ինչպես ողջ Լեռնային Ղարաբաղը, այնպես էլ նրա ոգևոր կենտրոն Շուշիի հայկականությունը։ Խեղաթյուրումը անթույլատրելի է։ Դա երևի կամ չիմանալու արդյունք է, կամ չգիտեմ ինչ է, որտեղ այն պահին, երբ որ մենք ազատագրեցինք մեր Շուշին, այդ ժամանակ այնտեղ հայ չկար իսկապես այդ պահին, և չէր կարող լինել, բայց պատմություն պետք է իմանալ։ Շուշին հիմնադրել են հայերը, դրա մասին գրել է անգամ Ստրաբոնը։ Ակնկալվում է, որ Շուշի էքսպոնատների ճակատագրի հարցում հստակություն կմտցվի մոտ ապագայում։ Արթուր Հովանեսյան, Մեհեր Գիրակոսյան, Էպիկենտրոն։ Մեր հաջորդ տեսանյութը Արցախյան պատերազմում կյանքը հայրենիքին նվիրաբերած Մարատ Մանուկյանի մասին է։ 19-ամյա հետախույզը զոհվել է Ջրականում։ Մարտի դաշտում 4 ընկերով միմյանց խոստացել են, զոհվել չկա ցավոք, միայն Մարատն էր, որ դրժեց երթումը։ Այժմ նրա սխրանքների մասին պատմում են զինակից ընկերներն ու հարազատները։ Երթվեց ու արեց, արժանապատվորեն ծառայեց, հերոսի պես ընկավ։ Երթվել էր հարկեղած դեպքում կյանքը հայրենիքին տալ, բայց մորը երթում չէր տվել տուն դառնալու։ Սվետան սրտնեղում է, պատերազմի առաջին օրն արդեն Մարատի Խնձորեսկիջ Ջրական են տեղափոխել, որ սրտում վախն ու տագնապը այդ պահից ավելի է նահագնացել։ 4-5 օր տեղեկություն չենք ունեցել ընդհանրապես, ոչ մի զանգիրանից, որ ամենավատ բաները ուղեղ այդ մեջ պատատվում են, չես կարա մտածես երեխեդ լավ կարա լինի։ Հետո զանգեց, ամենաշատը 2 րոպե ձենը լսել ենք, ասի բալես ինչ կա, ասեց ախտոշնի է։ Թե ինչի միջով են անցել, հիմա պատմում է Մարատի զինակից ընկերը, Սարգիսը ևս վիրավորվել է, ծնոտի վրա պատերազմի սպին է մնացել։ Ասում է Ջրականում նահանջ հրամանը ստանալուն պես 19-ամյա հետախույզը մի պահ ոգևորվել է, գուցե պատերազմն ավարտվել է։ Իրար հետ հավասար հասել ենք Հադրուտ, իրանք ֆոտով են գնացել, մենք մեքենա։ Չորս ընկեր էին, մեկը մյուսին խոստացել էին, զոհվել չկա, ապագայի ծրագրեր ունեն։ Ցավոք երթումը դրժեց միայն Մարատը, դրժեց հանուն հայրենիքի, անկատար թողնելով սեփական բիզնեսի գաղափարը։ Ուզում ենք հողագործությամբ զբաղվենք, մեծ ջերմոցներ սարքենք։ Հերոս հետախույզի մայրն ասում է, տղան մի երազանք էլ ուներ, ծառայության ընթացքում ծննդյան տորթի մոմերը փչելիս նվիրական ցանկություն էր պահել։ Մարատը միայն ինքը գիտեր այդ երազանքի մասին։ Մայրն ընդամենը գիտեր, խոհարար որդին ուզում էր ծառայությունից հետո ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտ ընդունվել ու անձնական մեքենա ունենալ։ Մարատը նաև կոլեկցիոներ էր, դեռ 3 տարեկանից մեքենաներ էր հավաքում։ Մագնիշները բոլորը ասում էր, ինչն էլ որ չէր ճանաչում, ասենք, ոչ թե չէր ճանաչում, այլ անվանումը, որ ճիշտ ասեր, նա պապաս 06 ունի, հենց տեսնում էր 06, ասում էր, պապի ավտոյից է։ Կամազեի քշում, 3 տարեկան էր, հետը ստանում էի, հասան գազանոցի մոտ, պապի դու քշեմ, ասի բալես, սպասի գայի պոստը անցնենք, նոր, ուրեմն հասանք գայի պոստը, առաջի ակը գայ պոստի ցանցավ, մի անգամից թռավ, նստավ գիրկս։ Մարատը բազմաբնակարանում ապրել չէր ուզում, դրա համար գյուղում սեփական տուն էին գնել ու այնտեղ տեղափոխվել։ Ցավոք իր համար գնված տունն այդպես էլ չտեսավ։ Հիմա այդ տան գլխավոր անկյունը Մարատի մասին է պատմելու։ Այդ հատվածում նկարների մեջ մայրը այս մեկն է առանձնացնում՝ պատերազմ, Ջրական, դիրքեր։ Զոհվելուց առաջ վերջին լուսանկարն է։ Մարատն ասել էր՝ «Տղերք, ժպտացեք, որ լավ ստացվի»։ Չվախենակ, սաղ լավ լինելու, հաղթելու ենք, դե ինքը հաղթեց իր պատերազմը։ Հետախույզն իր բաժին մարտը տվեց, երթումը պահեց ու 2 չկրակված փամփուշտ թողեց, այդ փամփուշտները մի օր անպայման պիտի կրակեն։ Այդա Կարապետյան, Արման Թովմասյան, Հեպիկենտրոն։
Երկրի ճակատագրով մտահոգ մտավորականներն այսօր կրկին քննարկում են անցկացրել ստեղծված իրավիճակից դուրս գալու ելքեր գտնելու նպատակով։ Մշակույթի եւ արվեստի գործիչները, իրավաբաններն ու գիտնականներն իրենց աջակցությունն են հայտնել հայրենիքի բրկության շարժման վարչապետի թեկնածուին։ Առաջարկություն է եղել ստեղծել ազգային համաձայնության խորհուրդ հանրության համախմբելու նպատակով։ Ռեժիսոր, մուլտիպլիկատոր Դավիթ Սահակյանցը կոչ է արել համախմբվել այն իրավաբանների շուրջ, ովքեր մեծ ծավալի աշխատանք են տանում դավաճանական թեզերի բացահայտման ուղղությամբ։ Իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը խոսքով սկսված քննարկումները պետք է հանգեն վճռական գործողությունների, քանի որ ըստ նրա արդեն հայկական կողմից հնչում են արտահայտություններ, որոնց մասին թշնամին կարող էր միայն երազել։ Նա դրանով արդարացնում է ցեղասպանությունը, կարող է ցեղասպանել Շուշիի ժողովրդին 20 թվականին եւ դառնա ադրբեջանական եւ ընդունես որ ադրբեջանական է։ Այսպիսի բան ես չէի սպասում, անկեղծ ասած, եւ այսքանից հետո, երբ որ մեր հասարակությունը անտարբեր է, ինձ ուղղակի ապշեցնում է։ Եվ ովքեր որ այսօր համագործակցում են կամ պաշտպանում, նրանք հայտնում են երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ այդ համագործակցող կոլաբորատորներն են։ Դրանց պետք է ընդհանրապես, չգիտեմ, եւ դիմադրողական շարժումը դրա դեմ պետք է ստեղծել։ Նիկոլ Փաշինյանը դա պրոյեկտ է, որը որ արվել է եւ որը որ բերվել է իշխանության դրսից, ներսից, չգիտեմ որտեղից, բայց կարևոր մարդիկ հասկանան, որ դա այլևս եւ առաջին իսկ կորվանից չի մտածել ժողովրդի մասին, այլ միշտ եղել է ինչ-որ մի պրոյեկտ, ինչ-որ մի մեկի ձեռքում խաղալիք է եղել, խամաճիկ է եղել, եւ այս էտապի վրա շատ վճռական, ինչ-որ շատ լուրջ արդեն խաղացողների ձեռքում հայտնվեց, ինչի հետևանքով էլ եղավ այն, ինչ-որ եղավ։ Սյուրքում ապրող հայեր, նրանք, ովքեր որ շատարում են, խելոք նստեք տեղներդ։ Միաթ Հայաստանի վրա միաթ կոմենտ է գրել, միաթ բերաները բացել են, մեկը գալու է ժամանակը, սրան գնալու են, մենք ձեզ հանդիպելու ենք, մենք որ մտքերից դնենք, ձեզ հիմա էլ կհանդիպենք, այնի չէ որ Facebook-ը մտնում ձեզ գտնելու դժվար է, բերաները փակեք, վերեն եք, չխանգարեք ազգային գաղափար ունեցող մարդկանց, ովքեր ուզում են հայրենիքը փրկեն, ամենքից ու ամեն ինչից և բոլոր վտանգներից, դուք հանկարծ ընդեղից փորձում եք մեզ միջը մտել։ Պետք չի լինել շատ էքստրեմիստական, հարկավոր է բոլորին համախմբել, հարկավոր է աշխատել նույնիսկ այն դեպուտատների հետ, որոնք հիմա աշխատում են, նրանց ինչ-որ մի բան համոզել, միգուցե մենք մի բան սխալենք, կարևոր է այդ խորհրդանիշը շուտ չենք սկսել, բայց անվանի մարդիկ դրա մեջ մասնակցեն, որովհետև դա էլ մի պայքարի ձև է։ Նույնիսկ թուրքներ ասում, հայի վերջի խելքը իմը լինի, եկեք մենք սկսենք մեր վերջի խելքից, այսինքն մի քանի քայլ առաջ գնալով պարզենք այդ վերջի խելքը որն էր, եւ դրան հետևենք, որ հետո չասենք թու հա ափսոս էս բանը չարեցինք։ Եվ դրա համար հարկավոր է ոչ թե վեճ, որովհետև վեճի մասին էլ այդ ասացածը, որ ճշմարտություն ունեցում է վեճումը, ոչ, նա այնտեղ մահանում է, որովհետև յուրաքանչյուրը կարծրանում է իր կարծիքի մեջ, իր իմացածի մեջ և համարում է իրեն միակ ճշմարիտը, իսկ ճշմարիտն է միակը։ Այլ թեմաներ, այս տարի հարկատների համար մի քանի փոփոխություններ են կատարվել։ Պետական եկամուտների կոմիտեն 2021 թվականին բիզնեսի համար նորություններ ունի՝ շահութարկի նվազեցումից մինչև վերացված արժեքի հարկի գումարի վերադարձի նոր մեխանիզմ։ Պեկից մանրամասներ են, թե ինչ փոփոխություններ են կատարվել և ինչպես դրանք անդրադառնան տնտեսության վրա։ Ապրիլի 20-ից դեղեր ներմուծող խոշոր ընկերություններից ավելի ցածր դրույքաչափով շահութահարկ կգանձվի, 20%-ը իջեցվել է 2%-ով։ Առաջին անգամ հարկ վճարողը այն կիրառելու է 2020 թվականի հաշվետու ժամանակաշրջանի համար։ Հիմա որ հաշվետվություն ներկայացնեն 20-ի համար, շահութահարկը 18%-ով են հաշվարկելու, 20-ի փոխարեն։ Դեղերի ներմուծման և մեծացած վաճառքի ոլորտում 20 տարվա պատմություն ունեցող կազմակերպություններում արդեն հաշվել են, թե որքան օգուտ կստանան։ 2019 թվականին 320 միլիոն շահութահարկի պայմաններում, այս տարի համանման հանգամանքներում մենք ունենանք 2%-ային կետով շահութահարկի նվազում, եւ այդ կբերի 32 միլիոն դրամի ազատ միջոցների առաջացում։ Մյուս փոփոխությունը վերաբերում է ավելացված արժեքի հարկի վերադարձին, այն կկիրառվի, եթե օրենքի ուշ ստանա ՊԵԿ-ի առաջարկը։ Ներկայումս ներմուծվող եւ Հայաստանի Հանրապետության տարածքում ձեռք բերվող ապրանքների դիմաց
վճարված ավելացված արժեքի հարկի գումարները տնտեսվարողները ստանում են եռամսյակը մեկ անգամ։ Շրջանառվող նախագծով մենք առաջարկում ենք այդ գումարները վերադարձնել ամսական կտրվածքով։ Պետությունը ներդրումները խթանելու մեկ այլ մեխանիզմ է մշակել սկզբում 6 ամսվա, այնուհետև ևս 1 տարվա կտրվածքով։ Օրինակ, գործունեություն կազմակերպելու համար շինություն կամ գրասենյակի գույք ձեռք բերելիս տնտեսվարողը կարող է գնահատել ինչքան ժամանակ այն կծառայի։ Արդյունքում օրենսգրքով սահմանված նվազագույն ժամկետների փոխարեն կարող է մաշվածությունը հաշվարկելու 1 տարուց ոչ պակաս ցանկացած ժամանակ ընտրել ու հետագայում որպես ծախս նվազեցնել շահութահարկից։ Այն հիմնական միջոցները, որոնք ներմուծվել կամ ձեռք են բերվել 20 թվականի հուլիսի 1-ից մինչև արդեն 21 թվականի դեկտեմբերի 31-ը, հարկ վճարողները հնարավորություն ունեն ընտրելու ամորտիզացիայի ցանկացած ժամկետներ, օգտակար ծառայության ժամկետներ, որոնք չպետք է ընդամենը պակաս լինեն 1 տարուց, այսինքն շատ արագ ամորտիզացնելու հնարավորություն կունենան։ 2021 թվականից հարկատուները էական տարբերություն կզգան եկամտային հարկը հաշվարկելիս։ Կիրառելու ենք եկամտային հարկի ոչ թե 23, այլ 22% դրույքաչափ։ Մինչև 2023 թվականը այս դրույքաչափը 1%-ով կնվազի։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Մոտ 10 ժամ ձնաբքի տակ մնացած եւ ցրտահարված տղայի կյանքը միայն հրաշքով է փրկվել։ Պատանի լեռնագնացը ձյանգերության մեջ հայտնված ձիերին փրկելու նպատակով շտապել էր դեպի Սարի գագաթը, սակայն մնացել էր ճանապարհին։ Չնայած ամորանալի եւ դաժան փորձությանը, մեր հաջորդ տեսանյութի հերոսը մտադիր է առաջին իսկ հնարավորության դեպքում նորից լեռմա գցել։ Ես որ մի բան ուզում եմ անեմ, պետք է անեմ, չեմ լսում ոչ մեկի։ Այս համարցակ տղան օրեր առաջ ձյունապատ լեռան վրա ցրտից փայտացած վիճակում իր հասակի բարձրությամբ ձյան միջից է փրկվել։ Սար բարձրացել էին քավորի հետ երկու ձիով, մյուս երին փրկելու մնացել էին ճանապարհին։ Վզից ցուն կար, այդքան ցուն կար, չէի կարող վայել։ Ճանապարհը գլորվելով էլ եմ եկել։ Ցրտահարվել եմ, ոքերի սատվածում։ Ստեղ ես քուզա։ Ցրտից այդուցված ձեռքերը բարեբախտաբար արդեն ապակինվում են, հայրը պատմում է, մինչև լեռ բարձրանալը իրենից երկար ժամանակ թույլտվություն է խնդրել, չի ցանկացել թողնել, բայց վերջում համոզվել է։ Զանգես պապա, ոտերս ուռածա, ցրտահարվել եմ, չեմ կարող քելամ, ուժասպառ եմ, թափով ասի։ Մի 20 մետր եկա ու չկարացա, տես մնացել եմ։ Էլ չեմ հիշում դրանց հետո։ Զանգն ստանալուց կարճ ժամանակ անց գյուղի բոլոր երիտասարդներն արդեն լեռան տարածքում են եղել։ Ոնց որ վերջի ուժով ձեն տվեց։ Ու տեղը տեսանք ապերի, որ արդեն ծանր սառած նստած է։ Արդեն սառը ջեր փետացած ըստս վերենք ձի վրա մի քիչ վարշակը պայել էր, արդեն չէր կարող խոսար, աչքերը կիսաբաց էր։ Պատանուն վերցրելու ձյան հաս շերտի պատճառով մեծ դժվարությամբ շարժվել էին դեպի լեռան ստորոտը։ Տաբոկնության քույր կար, ձեր չափի տես փոքրամարմին շատ սիրուն աղջիկա, անունը չգիտեմ, Օֆսանա Արամյան։ Ես այդպես ծանուտ չեմ կարող պատկերացնեմ աղջիկ այդ ձևի։ Մինչև ստե ձանմի սս բանը պատգարակնել, հետը քաշտալու, այդ տղեկի հետ հավասար եկի ասել էր արդեն այդ բլուրի համարակեսն էր ասնում։ Իմ գործն եմ արել ու միայն այն, որ տեսա շարժվում է, արդեն բավական էր ինձ, որ պիտի փրկվի երեխան ու վերջ։ Արդեն շտապօգնության մեքենայում տղայի մոտ սրտի կանգ է գրանցվել։ Ամբողջ ճանապարհին շփումներով, արհեստական թթվասնով ու սրտի մերսումով հասցրել են ապարանի հիվանդանոց։ Երեխան փրկվելա մի ամբողջ անձնակազմի համառ պայքարի արդյունքում։ Սկսած սանիտարից, վերջի քույրից ու ամբողջ բաժինները, այդտեղ չկար, մինչև անգամ սկորու շոֆերը մասաժը արա երեխուն։ Մի ժամ 15 րոպե կատարվել է սիրտոկային ռեանիմացիա, որը հազվագույտ է լինում այդ ձև բան, հա։ Կարացել ենք երեխայի սիրտը վերականգնել, կատարվել է համապատասխան մեռոպրեատիաներ, որից հետո երեխան եկել է գիտակցության։ Մերապարանի բժշկությունը ոնց որ այդ հարցով էլ են ապարանցի մահին էլ այդ բրդին։ Այսքանից հետո աշխարհիկին հարցնում ենք. Էլիսար կբարձրանաս։ Դες դուրս եկա մի 10 հոյից ամենաուշը։ Տղայի այս հայտարարությանը պատասխանում են սենյակում հավաքված համագյուղացիներն ու հարազատները, այլևս ոչ մի սար։ Նազելի Ստեփանյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։
Այսօր ժամը 17:22-ին արտակարգ իրավիճակների նախարարության սեսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեսմոլոգիական ցանցը Նախիջևան քաղաքից 34 կիլոմետր հյուսիս-արևել գրանցել է օջախի 10 կիլոմետր խորությամբ 4.3 մագնիտով երկրաշարժ, էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 5-ից 6 բալ։ Երկրաշարժը զգացվել է Եղեգնաձոր և Վայ քաղաքներում 3-ից 4 բալ, Սյունիքի մարզի Գորայք գյուղում 3 բալ ուժգնությամբ։ Արտակարգ դեպ Երևանում Մալաթիա Սեբաստիեվաչական շրջանի ամառնոցային երկրորդ տարածքում հոշոտել են ազգությամբ Եզդի Սամվել Քոչարյանի 207 ոչխարները։ Ֆերմերի պնդմամբ ոչխարներին սպանն իրականացրել են թափառող շները։ Իր կրած վնասի համար Սամվելը մեղադրում է թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնին, պնդելով, որ կառույցը մատնված է անգործության։ Կենտրոնի տնօրենը, սակայն, մեղադրանքները չի ընդունում, ըստ նրա արարքը բնորոշ է ոչ թե շանը, այլ գայլերին։ Ահազանգի հետքերով դեպքի վայրը գնացել է էպիկենտրոնի նկարահանող խումբը։ Միօրական գառ է։ Մերը որ ծածկելա, ինձ է։ Վարկերը չեն կարող մարել, ցավատանեմ։ Եթե այս ամեն ինչը սենց է, մենք ավելի լավա կարտագաղթենք կգնանք դուս։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ամառանոցային երկու տարածքն է։ Ֆերմեր Սամվել Քոչարյանի խոսքով ոչխարների սպանդը իրականացրել են թափառող շները։ Ազգությամբ Եզդի ֆերմերն ասում է՝ տունը գրավ է դրել, վարկով 207 ոչխար գնել, իսկ այժմ կանգնել է փաստի առաջ։ Հունվարի 19-ին առավոտյան ժամը 7-ի սահմաններում շները մտել են անասնագոմ և հոշոտել ոչխարներին, 200-ը տեղում սատկել են, 7-ը օրեր անց։ 207 հատից մոտավորմոտ մի 90 հատից չափը բոլորը հղի են եղել, այսօր էկուց ամբողջն է պիտի ծնային։ Ապրանքը եղել է 10 միլիոն դրամ ուղի կազմը։ Քաղաքապետարանը ասեց, որ ոչ մի բան, այդ 911-ը ոստիկանությանը մի կպեկ, մսերին մենք կգանք, կտանենք, կթաղենք։ Նույն օրը դեպքի վայր են ժամանել ոստիկանության աշխատակիցները։ Երեկոյան այնտեղ է եղել նաև թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնի տնօրենը։ Կատարվածի համար դուժող ֆերմերն ու Հայաստանի երիտասարդ եզդիների ասոցիացիան հենց կենտրոնին էլ մեղադրում են։ Բիրկան խփում են ականջին, նորից նույն տեղ, ասում եմ ցավատանեմ, ես դիմել եմ, որ դու գաք այս շներին, դու ստանեք, ես չեմ դիմել, որ դու տանեք, ստրելիզացնեք, նորից բերեք բրախեք ստեպ։ Մինչև վերջը կբողոքեն քաղաքապետարանին, որ անգործության են մատնված։ Դեպքից հետո ահազանգել եմ, որ այս թափառող շների ոմակը, որոնց մեջ որ այդ կան նաև ստերջացված շներ, կան նաև թափառող վայրի շներ, փաստորեն այդ շների վնասազերծման այդ հոակը իրավասու մարմինը անգործության է մատնված, և այդ դեպքերի արձագանքից հետո նույնիսկ չի գալիս այդ շներին, որոնք որ դեռևս չեն ստերջացվել, նրանք չի վնասազերծում։ Նկարահանման պահին թափառող շները տարածքում էին։ Ֆերմերների խոսքով այս տարածքում սա թափառող շների հարձակման առաջին դեպքը չէ։ Երկու անգամ էլ է եղել, մի անգամ 13 հատ են խեղտել շները նորից, մի անգամ էլ 2-3 հատ են բռնել, մենք բազմիցս բողոքել ենք ու ոչ մի բան, ոչ եկել են, ոչ հա, ոչ չէ։ Թափառող կենդանիների վնասազերծման կենտրոն հոակի տնօրենը էպիկենտրոնի հետ հեռախոսազրույցում ասաց, կատարվածի համար իր ղեկավարած կառույցի մեղքի բաժինը չի տեսնում։ Ես նույն օրն եմ գնացել դեպքի վայր, ոչ թե վստահ չեմ, որ շներն են արել, վստահ եմ, որ շները չեն արել։ Դա բնորոշ է միայն գայլի, իշխուն է ձպան չի արել։ Քաղաքացին ասում էր, որ իրենց հարևանը կարծը տեսել է, որ շունն է ուտում։ Շունը հնարավոր է, որ կար ուտեր, բայց արդեն սատկելուց հետո։ Հրաչի Աղաբեկյանը չբացառեց, որ սոված ժամանակ շունը կարող է հարձակվել ոչխարների վրա, բայց ըստ նրա այդ ժամանակ կտուժեն մի քանի ոչխար, բացի այդ շները հարձակվելիս աղմկում են, իսկ անաղմուկ գործում են գայլերն ու շակալները, ասում է նա։ Մեր հիմնարկի գործառույթների մեջ մտնում է միայն, ելեմ ասում, գլխականակի կանոնակարգման հետ կապված կենդանիների ստերջացումը, իսկ եթե կենդանի ստերջացված է, նշանակում է մեր հիմնարկը իր աշխատանքը կատարել, այդ կենդանու հետ կապված, այդ կենդանու հետ կապված ուրիշ աշխատանք կոպիտ ասած չունենք անելու, ստերջացված շների մոտ ագրեսիվությունը որպես կանոն պակասում է։ Կարող է շները հոշոտել են 12 ոչխարի մի քանի տարի առաջ, բայց դա հնարավոր չէ ստերջացված լինել, որտեղ մի քանի տարի առաջ շներին չէ ստերջացել Հայաստանի Հանրապետությունում։ Դուժող ֆերմերը նշեց, որ աջակցություն ստանալու և ստեղծված վիճակից դուրս գալու համար երկու նամակ է գրել, մեկը կառավարությանը, մյուսը քաղաքապետարանին, իսկ մինչև այդ իրավասու գերատեսչություններից պահանջում է արագացնել փորձաքննությունը և պարզել, շներն են հոշոտել իր ոչխարներին, թե գայլերը։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։
Եվ վերջում ճանապարհների ու եղանակի մասին։ Արտակարգ իրավիճակների նախարարության հաղորդման փակեն Ամբերդ Բարձր լեռնային օթերևութաբանական կայանից դեպի Ամրոց եւ Քարելի շտանող ավտոճանապարհները։ Վարդանյաս լեռնածքը փակե միայն կցորթիչով բեռնատարների համար։ Ապարան Արագած Սարավան Զանգեր հատվածում դեպի Ջերմուկ տանող Աղավնաձոր Արենի ավտոճանապարհներին եւ Սյունիքի մարզի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Ստեփան Տմինդալարս ավտոճանապարհը փակ է միայն բեռնատարների համար։ Ռուսական կողմում կա 760 կուտակված բեռնատար ավտոմեքենա։ Լուսադեմին Աշոտսկում գրանցվել է -35 աստիճան սառնամանիք, այս մասին Facebook-յան իր էջում գրել է հիդրոթևութաբանական եւ մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանը։ Հանրապետության տարածքում հունվարի 23-ից 27-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը բացառությամբ Արարատյան դաշտի եւ նրա նախալեռնային գոտու աստիճանաբար կբարձրանա 5-ից 7 աստիճանով Երևանում հունվարի 23-ից 27-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Ես եմ իմ գործընկերները այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, ցտեսություն։